Պատիվում եմ դաշինք, քվեաթերթիկ համար 6. Պատիվում եմ. Ես երեկ հայտարել էի, որ 24 ժամ եմ տալիս այս կապիտուլանտին, որպեսզի իր կողմից տարածված կեղտոտ ստերը ինչ որ կերպ ապացուցելու համար որևէ փաստ ներկայացնի, որևէ փաստ։ Եվ 24 ժամ անցել է, ինչպես տեսնում եք, որևէ փաստ չկա։ Ես հենց դա էի ուզում, իմ նպատակը դա էր, որպեսզի բոլորը համոզվեն, որ տարիների ընթացքում հերիյուրանքներով զբաղվող մարդիկ ուղղակի ստախոս էին, ուղղակի վարկաբեկում էին, չունենալով ձեռի տակ որևէ փաստաթուղթ։ Եվ այս հարցը սրելու համար սպառնացել եմ իմ կյանքում առաջին անգամ, որ ես փաստեր կհրապարակեմ նրա ընտանիքի մասին, և այդ փաստերը այնպիսին կլինի, որ մեր ժողովուրդը կթքի նրա վրա։ Ինձ մոտիկից ճանաչողները տարակուսում էին, և նրանք ասում էին, որ Ստեր Սարգսյանը երբեք չի մտնի ընտանիք, իրենք բացառում էին որևէ փաստ, և իրենք ճիշտ էին։ Այո, ես շատ երկար ժամանակ տիրապետել եմ բազմազան ինֆորմացիայի, բայց նաև վկաները դուք եք, երբեք որևէ մեկի ընտանիքի մասին ոչինչ չեմ ասել, որովհետև ես շատ լավ գիտեմ ինչ ա նշանակում ընտանիք և ինչ ա նշանակում ընդհանրապես կեղտոտ սպիտակեղեն հանել ու ցուցադրել մարդկանց, բայց սա չի նշանակում, որ ես իմ խոստումը չեմ կատարի։ Ես հիմա ձեզ կներկայացնեմ մի ձայնագրություն, որ վերջերս բարի մարդիկ են ինձ փոխանցել, և լսելով այդ ձայնագրությունը դուք ամբողջովին կարծիք կկազմեք այս կապիտուլանտի, այս տգետ մարդու կերպարի մասին։ Երբ որ ես 2018 թվականի մարտի մայիսի 12-ին գնում եմ Բան, Սոչի, եւ այդ խանութները ունեմ, այսինքն հարցի ինչ տոնություն տեղի ունենում, այդտեղ է Սոչի Սերանի բանկը, այդտեղ կա, որտեղ նիստերից առաջ եք հետո հավաքվում են Սոչի են խանութ, եւ այդտեղ գալիս են Պուտինը, Նազարբայևը, Երևանը եւ Լուկաշենկոն։ Եվ ինձ ասում են, հետ դեպա դու հիմա այդպեսի մեծ ստորտակվանցտավություն մեզ եվ այլ եվ այլ եվ այլ եվ պատմական շանս ասար կեզ համար, որպեսի արվանի հարցը լուծես։ Ասում եմ, ոքե, պասպանում պատմական շանս ասար, իմ ասեք, ոնք ինչ անշանակում լուծել։ Միրեք նորից պատմում են ինձ են ինչոր գրվածան լավովի անիմիշ, որանի զորքերը կաշի, բան եւ այլ մենք ընդանք կանգնենք, որ ճանց չի տզա, եւ այլ եւ այլ, ես ասում եմ մեն ինչ-որ պասցի իման, որ կապած պարկանի չրտեր իման, այն որ շատ մեն որ չրտեր իման։ Դա ընդհանպես թեմա չի, որ կարելի ընդանք եվ այլ եմ ասում։ Նույնիսկ եմ միջա, ես կիրիք եմ ես պարելի ուտեր պան է, Պուտինն ասում, իրան Պուտին է, կարգով պան է, Նազարբայևն է, Լուկաշենկոն է, ասում են, որ Ալիևը հասկանում է, որ Ղարաբաղը այնպես երբեք Ադրբեջանի կազմում չի, ասում են, հոյակ պան է, ասում են, ինձ դնենք թղթի վրա, և դա կլինի թեմա, որ արդեն կլինի հետաքրքիր, որ պետք է որ ես դնեմ թեմից դա, դնեմ ժողովրդին, ասում ժողովրդը մեզ հետ առաջարկում, սա մեզ հետ առաջարկում, սա մեզ հետ չէ, բայց ասում եմ մեր երկրորդ նյուանսն ասում, ասում եմ հարատը, պարզապես ինք ասում, եթե ես սա հիմա որևէ ձևով սա ցույց տամ, ես կդառնամ ազգի դավաճը, ես եմ թե միացած ձեր փաստորեն հազվացած ձեր ազատական գերը չեք ուզում, որ ինք ազգի դավաճան դառնա, ուզում եք ես դառնամ ազգի դավաճան, ասի չի դա չի, ու ես ամեն ինչ արդյունքում ես բազմաթիվ բանով ասել, ես հասկացա, որ իրանք ինձ ուզում են դնել այն նույն բանկերը,
վրա, որի վերջում խոսալով առաջ տալով խմելով, որի վերջում ապրիլյան պատերազմ, որի վերջում ապրիլյան պատերազմ, ինձ համար պարզ է, ինձ այդտեղ իմ խնդիրը ստացել, որ ինչ ձևով եմ ուզում ապրել, պետք է այս համերը վրից թռնել, թռնել ինչ տեղ արդեն դա կնի կտրի պարտադրության մի քիչ բժիշկերը դնելով, դա կնի մի քիչ նիատեկուատ տավարով, դա կնի մի քիչ բանատելով, բայց այդ կամերը ծեղտա դուրս պացմ է, ու այդ ժամանակ իրավիճակ շատ ռիսկային է, շատ չափազանց ռիսկային է. Ասում եմ, ամեն ինչ անելու եմ, որ նախկին ես բանակցած փաստաթղթերը զրոյանան, ես ինձ գժի տեղ եմ դնելու. Հասկանում եք, ասինքն եզրակացությունը հետևյալն է, որ այս մարդը գիշ չի, այս մարդը ուղղակի իրան գժի տեղ է դնում, գժություններ է անում, սա ուղղակի իրոք անթույլատրելի է, անթույլատրելի երկրի ղեկավարի համար։ Պատիվ ունեմ Դաշինք, քվեաթերթիկում համար 6.